Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկի չենք գերադասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք միայն մենք Արարատ ունենք։ Եվ որ այստեղ է բարձրիկ Սևանում երկինքը իր ճիշտ պատճենն է անում։ Պարզապես Դավիթն այստեղ է կռվել։ Պարզապես Նարեկն այստեղ է գրվել։ Պարզապես գիտենք ժայռից վանք կերտել, քարի չինել ձուկ, մարդ սարքել կավից, ուսուցման համար եւ աշակերտել գեղեցկին, բարուն, բսեմին, լավին։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում։ Պարզապես մեր բախտն ուրիշ է եղել։ Պարզապես շատ ենք մենք արյուն հեղել։ Պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ շատ ենք եղել ու եղել կանգուն, դարձյալ չենք ճնշել մեկ ուրիշ ազգի։ Ոչ ոք չի տուժել զարկից մեր բասկի, եթե տիրել ենք ձիրքերով միայն, եթե գերել ենք երկերով միայն, ու եթե ճնշել վերքերով միայն։ Իսկ երբ ստիպված մեր հողն ենք թողել, ուր էլ որ եղել, որտեղ էլ հասել, ճանացել ենք միշտ, ամենքի համար շինել ենք կամուրջ, կապել ենք կամարշ, ամենուր հերկել հասցրել բերքեր, ամենքին տվել միտք առած երկեր, պահպանել նրանց հոգևոր ծրտից, ամենուր թողել մեր աչքի ցոլանք, մեր հոգուց մասունք և նշխար սրտից։ Մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ։ Գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդությամբ ծնծալ ու հրճվել, գիտենք թշնամու կողը մխրճվել ու բարեկամին դառնալ աջակից, դուրս գալ մեզ արված բարության տակից, մեկի փոխարեն 10 հատուցելով, հոգուտ արդարի և արեգակի, գիտենք քվյարկել մեր կյանքով նաև։ Իսկ եթե ցանկան մեզ բռնի վառել, մենք գիտենք մխալ և կրակ մարել։ Իսկ եթե պետք է խավարը ցրել, գիտենք մոխրանալ որպես վառ կերոն, և գիտենք նաև մեզ կրքոտ սիրել, բայց ուրիշներին միշտ էլ հարգելով։ Մենք մեզ ոչ մեկի չենք գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, և ինչու պիտի չհպարտանանք, կանք պիտի լինենք, և դեռ շատանանք։